As Peter mentioned, we had an incredible, amazing, unforgettable day today. And I think we broke all records in LA, from what I understand. And I, of course, thank our people, first and foremost, for being there, on such a day, on the 100th anniversary. Cannot be a bigger day. And to show to all those who deny, to show to all those who play board games, to show all those that have personal views and then they have their own presidential views, and they are not sort of compatible with each other, that we're not going to take it. And this is not going to stop here, this is not going to stop today, it's going to go on until. And I know it's just a general word, but it means a lot. It means justice. And justice is going to be gotten one way or another. And as to today's event, besides thanking our people and the committee and everyone who worked so hard, there are a few people who really are the architects of what happened today. And you will hear from both of them today. And first and foremost, our good friend, a great leader of Los Angeles community and Western US and the Armenian nation worldwide, the chairman of ARF Western Committee, Dr. Bikem Avsepyan, and we'll hear him in answer to the question. Հաստին մեզի այս հայոց դարվան մեր փորձառությունները
Եվս դիս մեկ երկու միտք կա, որ անպայման պետք է որ արձանագրենք։ Առաջինը այն, որ չարչարված այսպիսի քաղաքարում, որ հիմա արդեն շունդիմությամբ, քիչմար արդեն, ինչպես կսեն ջինգոիզմով, ամեն մարդու պերան է, որ կպավե այլևս ճանաչման ետևեն էր տան, կպավե այլևս այս խնդրին ետևեն, այս սին փորձերում ետևեն ինակ, արդեն ժամանակն է, առաջ անցնելու ժամանակն է, այլ հետապնդումներ կատարել եւ այլն։ Ասիկա սիրելիներ, առնվազն քաղաքական դահասություն կնշանակի, որովհետև ճանաչման ետևեն երթալը ցեղասպանության, այնպիսի հզոր քաղաքական խաղակարդ է, որ այս կամ այն մարդում կամ այս կամ այն քաղաքական հեղավարին դառնալուց պետության ճանաչումը մուրալու գործ չէ, ասիկա այնպիսի խաղակարդ է, որ մեր ասկի առջև, Հայաստանի պետության առջև, Ղարաբաղի առջև այնպիսի թրմեր կպանա, որովհետև այնպիսի հզոր նաև փարոյական խաղակարդ է, քաղաքական ըլլալիանտ է, որ ինչպես էսի կպանա մեր բոլորին առջև թրմեր, որպես այն ասկի զավակները, որոնք գրած են ցեղասպանությանը հետևանքները, տրոշված ենք մենք մարդոց մտքերում և հոգիներում մեջ, ցեղասպանության է առավիրկե դուրս եկած և հարություն առած ասկը լալու այդ հատկանիշը։ Եվ որպես այդպիսին, երբ մենք առաջ կշենք ցեղասպանության ճանաչման խնդիրը, բնականաբար մեր առջև կփակվի նաև այլ և այլ ձեռներ։ Սակայն ասիկա ասելով պետք է նաև հաստատենք, որ ճանաչումը ինքնանպատակ չէ, ասիկա կգարձեն բոլորս կհասկան։ Ցեղասպանության ճանաչումը վերջո պետք է կատարվի Թուրքիո կողմը։ Այս կամ այն պետությունը միջազգային ուժը ճանցել է, չճանցած, իսկապես որ այո, իր ինչպես էսի քաղաքական դիվիդենդներ ունի, բայց վերջո նաև ասիկա պիտի ծառայի որպես ճնշման ձև, մեթոդ հասցնելու համար մեզի հոն, ուր արդեն Թուրքիո իշխանությունները նաև բարդավորվին ճանչնալ ցեղասպանությունը, և ավելի կարևորը արդեն անցնին հաջորդ անկրվան, այսինքն մեկ խոսքով հադուսման մասին մտածել։ Ասիկա գրնատեպել 5 տարի, գրնալալտեպել 10 տարի, գրնալը մի քանի սերունդներ, բայց վերջապես ընթացքն է և թելադրանքն է, որ մեր քաղաքական օրագարկին մաս կգազմե և պետք է որ գազմե։ Այսինքն ճանաչումը պետք է շարունակվի, ճանաչման փորձերը և աշխատանքները կարելի չէ թատրեցնել, բայց անոր զուգահեր նաև պետք է որ հետապնդվին այլ գործունեություն, իրավագիտական, իրավապանական, ինչու չէ նաև միջազգային զարազան հատական ադյաններու առջև մեր հարցը առաջ քշելու աշխատանքները։ Իսկ այս բոլորը, ինչպես իմի դուքան այստեղ մեր իրականության մեջ, մեզի համար որոնք են թերադրանքները, ժողովուրդի համար, ժողովուրդի շարքային հայուն համար, ասես ասած, թերադրանքը որն է, ինչի, դեպի ինչ մենք մեր աչքերը, մեր հայացքերը կսեվենք։ Ըստ իս երկու մակարդակի խնդիր կա այստեղ։ Առաջինը ասկային, ընդհանրական, համասկային մակարդակի վրա։ Հարութը շատ ճիշտ անդրադարձավ քիչ առաջ իր խոսքի մեջ,
ասկային այդ միասնականությունը ստեղծելու իր հոր պատկերացումին մեջ է, եւ ես ալ երկրորդ եմ, կկարծեմ, որ պետք է ստեղծելի այն կետինը, ուր արդեն որոշ օրագարկներու շուրջ մանավանդ միասնականությունը իր ամբողջական եւ միասնականությունը լա այնքան հզոր, որ մեզի բացի անգևոր միջոց տանը, որ միասնականությունը այն միջոց է, աշխատանքի էֆեկտիվ ձև է, բաց նաև մեզի լիցքավոր է այնպիսի քաղաքապարական ուժով, որ մեր ջիքերը նաև կարողանա գտնապատկել, բազմապատկել. Այդ միասնականությունը, սակայն սիրելիներ, ըստ նյութը միասնականության հղացքը արդեն չարչելված կաղապար է, շատ խոսված է այս մասում։ Սակայն ինչն է, որ մեզ մի միացը, որ Հայաստան սպիր, սպիրկյան հատվածներ, Հայաստանի մեջ հատվածներ, եւ այս բոլորը մենք, ինչն է, որ մեզ մի միացը, ըստ իս գարույցները չեն, գարույցը չէ, որ այս մասին շատ խոսված է, կան հարգելի ասկայիններ, որոնք գսեն, որ նրանք խորհուրդ տարան ու պետք է ստեղծել ասկային կամ սպիրկի մեջ, ուրիշները գսեն, որ պետք է, չգիտեմ, Հայաստանի խորհրդարանի մեջ սպիրկին արցան, ասում բոլորը լավ մեթոդներ դրանալ, խնդիր չունի, սակայն նախ եւ առաջ մենք պետք է ունենանք ինչ որ ապրելով գսեն unity and purpose, այսինքն նպատակի միասնություն, այսինքն քաղաքապարական միասնություն, քաղաքապարական սոցիալ-տնտեսական առումով չէ, որ այդպես, ասկային առումով, ասկային քաղաքապարախոսության առումով, այսինքն ունենալ աշխատին մեջտեղ բերել այնպիսի ասկային քաղաքապարախոսական հայեցակարգ, որում դա կարծարակվի եւ զինվորակվի յուրաքանչյուր բան, ուր ան ապրի, Բեյրութի մեջ, Բոլսո մեջ, Թեհրանի մեջ, թե Լոս Անջելեսի մեջ, որում հետ առնչակից ընդան բոլորը, ասիկա դուք մտածել, որ շատ բարս բան է, անշուշտ դրա բարական, այսինքն քաղաքար ունի, ինչու որ, բայց ասիկա սիրելիներ, այդքան հեշտ գործ չէ եղած մինչև այսօրս, նույնիսկ եթե ասկային բոլոր ուժերը համացայնած են որոշ կաղապարներու շուրջ, առաջնահերթություններու մեջ չեն համացայնած, եւ ադոր համար, օրինակի համար, բարձված են բարականեր, ուր պետական շահերը մեկնած գրնա հնալ, որ այլ սրբություններ, որոնք ինձ համար սուրբ են, օրինակի համար, այդ սրբությունները սակարության մեջ դրված են, եւ ահա ստեղծված է առացայնություն, ահա ստեղծված է ակադրություն։ Ուրեմն այս է, որ կարծեմ հաջորդ դարիներու ընթացքին պետք է որ ճշտվի, առաջնահերթությունները պետք է ճշտվին, եւ բոլորս պետք է լցվենք այդ բոլորին։ Երկրորդ մակարդակը եւ վերջին, անալ մեր համայնքային դարողությամբ, համայնքային այսպես գտրվածքով անելիքը, ինչպես սկսեմ, լսեք, այսօրվան քայլարշավը, ինչպես որը մեկ խոշոր այսպիսի նախաձեռնություն, ինքնանպատակ չլիներ, բնականաբար ադոր հետ գծված ուրիշ կերակրանքներ, այսօր մենք Լոս Անջելեսի մեջ եւ աշխարհով մեկ գրցանք հաստատել մեկ բան, ինչ որ փնաստով դերևս շատերս գիտեինք, եթե ոչ բոլորս, թամը որ հավանաբար ամերիկացիներն ակ գիտեին, մանավանդ քաղաքական մարդիկ, որոնք քվեգը հաշվում, շատ լավ գիտեին փնաստով, որ Լոս Անջելեսի հայությունը հզոր ուժ է, բայց այսօր այս քայլարշավով քիչ առաջ LA Times-ի website-ը գնայի, Los Angeles Times-ի website-ը, նշելով ոստիկանական աղբյուրները, լսել են 130,000-ն ավելի հայեր այսօր կանաց, թող լա հայեր ասել,
թողնալություն ասեմ, կարևոր չէ։ Կարևորը այն է, որ կհաստատեմ նաև, որ Վիետնամի պատերազմի դեմ եղած բողոքներն ազգին, 60-ական թվականներն ազգին, ամենը բազմամարդ քայլարշավի եղած է սա։ Հիմա եթե դուք քաղաքական մարդ եք, ձեր անունը Բարակ Օբամալլա կամ Ադամ Շիֆլլա կամ չգիտեմ ինչլլա, երբ կհասկնաք, որ այս ազգը իր իրավունքները պաշտպանելու համար փողոց գիճնա հայ 30,000 շարքայինով, վստակ է, չէ, թելադրանք ինչ, բադի ինչու սկսեմ, the right and is on the wall, մենքը շատ թյուրությամբ կհասկնա, որ եթե դու գնաս հայ 30,000 հոգի փողոցը չես, ասիկա գանոնն է, գանոնն այն է, ինչպես օրինակի համար, եթե White House հերացայիններ երթան սիրելիներ, եթե 1000 հերացային երթա, իրենք ֆորմուլան, 1000-ը կպազմավատկեն ասկանով, գարձեր 8 է կամ 9 է, 8-ը ինով կպազմավատկեն, եվ ուսեմ ասկ 1000 հերացայինը իրականության այչ 9000 ոգի գարձի կգնենք կայց, վստայն դեղը ֆորմուլանը գա, որ մեկը հսեմ, որ աս հայր 30,000-ը իրականության մեկ միլիոն ներկայաց։ Չգիտեմ ինչի ատվորդիվ, բան ուսոր վստայն որ այդ մասին գպրլի։ Բայց պաստը մնա պաստ, որ այսօր մենք նոր մագարտակ արձանակրեցին ասխովին Լոս Անջելես քաղաքի մեջ, ասելու համար, որ կարևոր չէ, որ հազարավոր մղոն հայրենիք են այս կողմ, այս օդար ապելուն վրա, ուր որպես թե մենք ծուլվելու ընթացքի մեջ ենք, մենք այսօր նոր մագարտակ արձանագրեցինք, եւ այնտեղ դեղույն վրա լա փոքրիկ Հայաստանի մեջ, թե հյուպատոսարանի առջև, առաջին կիզերում վրա, ղեկավար կիզերում վրա, մենք չէինք, երդասարտություն էր, եւ մենք ցույց տվինք այսօր, որ այս ասկը չի մեռնիր, ընդհակառակը, այս ասկը ուրալ երթա, աշխարի որ անգյուն նա գտնվի, իր ջիքերը կպազմապատկե, իր նվիրումը կպարցրացնե, եր պարց ուկա իր համասկային տատին և իր իրավունքներին։ Այլի մաստով եկեք հաղորդվինք այս գիշեր, այդ խորհրդանիշով, որ քայլարշավն էր, վերահաստատենք մեր ուխտը, որ մեր սրբացած 1.5 միլիոն նահատակներու հիշատակը լավագույնս հարգելու և անոնց հիշատակը վառ վայելու համար և նաև պահանջելու համար այն ինչ, որ մերն էր, մերներ և մերներ, մենք պիտի շարունակենք մեր գործը, բոլորս մենք միասնականության որպես մեկ թռոց, շնորհակալ եմ։We're all with you, I think we hear you, and I think we will follow the formula that you laid out. I have no doubt about that, and I saw the evidence today with my own eyes. 130